しちゃったんです。俺も նախ ուզում եմ ամեն ինչ ծառայ փարք տալ Աստծուն, որ հնարավորություն կա ստեղծվել ձեզ այդ բոլորիդ այդ հանդիպելու։ Անկեղծորեն ասած, շատ ինձ համար անսովոր է, որ մեր միջև այսպես խոր անդունդ կա։ Այդ պիտի լծվի ժամանակի ընթացքին, համե զուտ տեխնիկական անդունդ է սա, ոչինչ։ Հոգու անդունդ գոյություն չունի։ Անդոր կա, անդոր, լավ, անդում չէ։ Ուզում եմ նաև, որ հենց առաջին իսկ առիթով մեր վերստին խոնարհումն ու ամենախորը հարգանքն ընծայել մեր ազատամարտի ամբողջ ընթացքին և հատկապես նաև մեր վերջին օրերուն, այս ողջ անցած մեր ազատագրական պայքարի, մեր շատ սիրելի եղբայրների, հայրերի, զավակների, մայրերի, դուստրերի, քույրերի հիշատակի առջև, ովքեր նահատակության փառքի պսակն են ստանձնել, միևնույն ժամանակ սպասելով մեր սխրանքին և հերոսությանը։ Եվ այստեղ են մեր ծնողները, մեր ընտանիքները, մեր հայրենիքի հայրերը, հայրենիքի մայրերը, որի համար ես անձնապես, որպես հայ մարդ, այսպես ասեմ, հայ տղա, ես ինձ համարում եմ այդ մեր ընտանիքների զավակը և ուզում եմ, որ բոլորը այդպես զգան։ Եվ հատուկ կերպով եմ անդրադառնում իրենց ներկայությանը բոլոր առումներով, որոնք ովքեր առաջնագծի նաև պատասխանատվությունն են ստանձնել երկիրը կառուցելու իմաստով։ Մեր ամբողջ խոնարհումը ձեզ, սիրելի հայրենիքի հայրեր և մայրեր, մեր զավակների, մեր երեխաների հիշատակը։ Այո, ծափահարեք։ Մեր ուզում եմ առանձնահատուկ այստեղ նշել, քիչ առաջ եմ ծանոթացել Մարտունու շրջանից, Թաղավար գյուղից մեր քնարիկ մայրիկի ներկայությունը, 90-ամյա։ Մեր քնարիկ մայրիկի զավակը մինուճար զավակը մեր արցախյան ազատամարտի առաջին նահատակներից է իր կյանքը ընծայած, և հիմա ինքը նաև այս պահին խորհրդանշում է մեր ողջ Արցախի ժողովրդի ներկայությունը, և իմ առաջին գործ է եղել է իրենից օրդնություն խնդրել որպես մեր մեծ մայրը, և նաև իր առջև խոստում տալ, որ մենք միասին տուն ենք վերադառնալու։ Այդ իմաստով իր տառապանքը մեր բոլորի, մեր ողջ ժողովրդի խորհրդանիշն է, և միևնույն ժամանակ են ուժեղ կամքը, համառ կամքը, անսասան հավատքը, որը իր փխրուն անձի միջոցով, որպես մեր խորհրդանիշը, մեր ողջ նկարագրի խորհրդանիշը, մեզ մղում է միայն այդ տառապանքին համարժեք պատասխան տալ և երբեք չթողնել մեր կյանքը կիսատ, մեր կենսագրությունը և ուրախությունը գողացված։ Եվ իր միջոցով ուզում եմ ամբողջական սերը հայտնել մեր շատ սիրելի արցախցի քույրերին և եղբայրներին և բոլոր են անձանց, ովքեր այդ խնամքի
Երանի, որ կարիքը չլիներ, որովհետև այս ամբողջ տարիների ընթացքին մեր սիրելի քույրերն ու եղբայրներն են մեզ բոլորիս խնամել, թե անվտանգության իմաստով, թե բոլոր առումներով։ Եվ հիմա չարիքի պատճառով մենք հայտնվել ենք այս իրավիճակում, երբ մեր ողջ կարելին պետք է անենք նախ Հայաստանում, այր Հայաստանում գտնվելու ժամանակահատվածում ամենամեծ թե գուրգուրանքը, թե սերը, և թե բոլոր կարիքների հոգացությունը տածել, որոնք մենք ոչ թե պարզապես մարդկային իմաստով ուղղակիորեն պետք անենք, այլ դա մեր պատասխանատվությունն է, մեր պատասխանատվությունը մեր հայրենակիցների հանդեպ, մեր արյունով, մեր աչքով, մեր սրտով նույն հայրենակիցների հանդեպ, ովքեր նորից են կրկնում, տարիներով մեր պատիվն են բռնել և տարիներով մեր բոլոր խնդիրների լուծումներն են տվել, մեր շատ սիրելի արցախցիներին են ասում, մեր այս ամբողջ պայքարի և շարժման կարևոր բաղադրիչներից մեկն էլ հենց վերաբերում է մեր քույրերին ու եղբայրներին, առանց առանձնացնելու, մեզ է վերաբերում բոլորիս, մեր վերադարձի տեսիլքը պիտի երբեք որևէ ձևով չխամրի, անկախ նրա անհնարինության, անհնարին թվացող հանգամանքներից։ Ուզում եմ մեր պստոններին հասկանալ, դուք ինչ եք հասկանում, որ ստեղ նստել եք, այն հեծոյով տղերքն ուր են, հեծոները ուր են, ահա, մեջտեղն էլ եկել նստել ես, հրա ասեք, ինչ եք հասկանում դուք, ինչ եք ուզում, որ լինի, հեծոների վրա ինչ է գրած, սրբազան պայքար, բայն մյուս ընկեր է դու, հո անունը ինչ է, չասեցին ինձ անունը, դե, Ալեքսիս, Ալեքսիս, հա դու սրբազան պայքարի մեջ կլինես, բայն ընկերոջ չէ անունը ինչ է, Են մի հեծոյովը, պետո, հենց պետո, հենտեղ էլ կան, ձեզ մեր, ձեր անունները ինչ են, բարձր ասեք երեխեք, ինչ, մերի արմեն, մերին տեսել եմ, կեզ, Արմեն, Մերին ու Արմենը, Պետոն ու Ալեքսիսը, ընդեղ էլ կա, էլ ուր են, էլ տեսնեն էլ ով կապստոններից, երոր չա, այնի շատ ուժեղ տղայա, Ալեքսիս, արի տեսնեն էլ, արի վերև, արի հետ, այդ ընկերոջ տել ասեն, հեծոների պատմությունը միատ պատմին, հեծո, Եկել են ինձ ասում են, Սրբազան, ուժեղ, ուժեղ, իմ հեծոյի վրա լրիվ գրածը, Սրբազան, արի դարսա, ինչ էր ասում, հել ասում, արի, երկուսով է լեկել, հելը խոսան, խոսով, Հա, խոսացեք մեկ, երկուսով էլ խոսացեք։ Ինչ ասում։ Ինչ է ինձ դուրս ասում։ Ինչ ասում։ Ինչ ասում։ Չրիկ եք։ Դրսումը պենց ուժեղ եկակ, վախացրեցիք ինձ։ Հեծոյից։ Ես դպրոց է լավ Հեծոյի վրա ինչ էր գրծել են։ Սրբազան պայքար։ Հեմա գերջ է լալ։ Էլ ինչ կա։ Հալի երջում հոպա կամնստով։ Ինչ։ Հոպա կամնստով։ Ինչ ասում։ Ձեզ դմբոյացել են դարի։ Հա դուսը ձեզ կարսում։ Ես էլ ասում եմ ես ինչ էր են ասում։ Բաներ եք ասում, որ մենք չենք հասկանում։
Այդ բրատուսովը դիրքերն ես գնալու։ Էլով կա երեխեքից։ Ես այս մեջտեղը նստած երեխեք է։ Դուք քանի տարեկան եք։ Մեջտեղում, այստեղ։ Ամաչկոտ, ամաչկոտ, իսկան ամաչկոտ, շատ լավ, ուզում է իմանալ, դուք ինչ եք պատկերացնում, ինչ եք հասկանում, ձեզո չենք ձանձրացնելու, չէ, Մերի ջան, ինչ ես ասում, ոչ, Արմենը արդեն նելի քաշվել է, շատ բարի, հատուկ կերպով ուզում եմ բոլորի տանրադառնալով, այստեղ մեր մեջ շատ մի հրաշալի անձ կա, որ ինձ համար անակնկալ է տեսնելը, բոլորը տեք հրաշալի մարդիկ, բայց անակնկալ է յուրահատուկ մի անձնավորության հանդիպելը, ես շատ սիրելի, արձակագիր ասելը մեղմը, սեր փոխանցող ամբողջությամբ իր գրությունների, գրվածքների, մեր ամբողջ նկարագրի արտահայտողներից, բացառիկ արտահայտողներից մեկն է, հատկապես կենսագրության իմաստով, հողին կապված լինելու իմաստով, տան իմաստով, հայրենիքի իմաստով, մարդկային հարաբերությունների բոլոր առումներով իմաստով, մեր շատ սիրելի Միջայլոց Շամշադինցի Գայանենը Փայտյան, ուստայ եմ, որ ճանաչում եք, Գայանեն ոչ միայն արձակը գրում, այլև արձակից մնացած տողերն է արձանագրում, ինչ է, արձակից ավելացած, բարի եք եկել Գայանը ջան, քիչ առաջ է ժամանել Մոսկվայից, շատ լավ ժողովուրդ ջան, նախ շնորհակալություն, շատ ուրախ եմ հանդիպելու, անշուշտ այս մեր այցելությունները և վերստին ձեզ տեսնելու առիթ են, թե անատապես, անձնապես տեսնելու, որովհետև հրապարակներում տարբեր միջավայրերում, տարբեր հանգամանքներում, պայմաններում հանդիպել ենք, ճանապարհ ենք անցել, ոտք ենք կտրել, շատ տարբեր ապրումներ ենք ունեցել, հուսախապություններ ենք տեսել, ուրախության ժամեր ենք ունեցել, երկար ու ձիգ գիշերն ենք միասին անցկացրել, այդ բոլոր ժամանակներում որքան հնարավոր այնքան էլ անհնարը մարդկանց հետ ուղղակիորեն տեսնելով, նաև սրտից սիրտ խոսակցություններ ունենալու, որովհետև քեզ միշտ թվում է, թե ժամանակը կարճ է մնում, եւ սա այն ամենա կարևոր առիթներից մեկն է, որ մենք նախաձեռնել ենք մեր շրջանները այցելելով, մեր ժողովրդին հանդիպելու, տեսնելու, մի քանի պատճառով, առաջին ինչպես ասեցի, նախ պարզ մարդկային հանդիպումն է, ձեր ձեռքը սեղմելու, ողջագրվելու և նաև ձեզանից թե քաջալերանքը ստանալու և թե քաջալերելու առումով։ Երկրորդը, այս շրջանը ոմանց համար կամ պայքարի ամբողջ բովանդակությունը կամ շարժը ոմանց համար տեսանելի է, ոմանց համար տեսանելի չի։ Եվ հոգեբանական իմաստով էլ նաև հատկապես հոգևոր տիրույթում, մեր մտքերի, սրտերի, հոգիների, զգացումների տիրույթում, շատ հաճախ են բոլոր քայքայիչ Շամշադինում կասեին դեստրուկտիվ, քայքայիչ, ոչ կառուցող, ոչ բարեբեր, այսպես ասեմ, մտքերը ավելի հաճախ են խուժում մեր հոգիների ու սրտերի աշխարհը և նաև խաթարում են մեր մտածումները։ Դա շատ մեծ պայքարը, դա ավելի մեծ պայքարը, քան օրերով, ժամերով արևների տակ փողոցներում գտնվելը։ Դա շատ ավելի մեծ պայքարը, քան շոշափելի օրեն
ուղղակի ինչ-որ գործողություններ ձեռնարկել են։ Այս փուլը մեզ համար պետք է լինի մեր մտքերի պատրաստության փուլը, մեր սրտերի պատրաստության փուլը։ Երբեք թույլ չտալու, որ բարիքի տեսքով չարիքը մուտ գործի մեր մտածողության մեջ։ Ինձ էլ է պատահում, անկեղծորեն ասած, կարող է առանձնության մեջ, երբ աղոթքի պակասություն եմ ունենում, եւ առանձնության մեջ եմ, ամբողջ վերլուծում եմ, նայում եմ, այն մեծ պահերն եմ զգում, արդյոք այս պահին բաց թողեցինք, բաց չթողեցինք եւ այլն։ Եվ դրանք հոգեբանական կամ հոգեոր իմաստով մտքի աշխարհում էլ ճնշումներ են բերում։ Երբեմն մարդը հասնում է նրան, որ այդ ճնշումների պատճառով հայտնվում է անզորության դռան առջև, կարծում է, որ վերջացավ ամեն ինչ, իր համար այսպես ասած սահմանափակվեց, էլ հնարավորությունը միջոց չկա, հազարու մի միտք քեզ այդ վիճակից հանելու, ասել դե ինչ գործ ունես, լավ գնա այսինչ բանով զբաղվի, թող էս ամեն ինչը, քո կյանքին նայի, տես ինչ լավ բաներ կան աշխարհը, տես մարդիկ իրանց համար գնում են խրախճանքի, ես են անում, են են անում, դու ինչ ես ընկել ես տառապանքների հովիտը, քեզ ու քեզ ինքդ քեզ չարչարում, բարի միտքը չէ դա, բայց տակը չարիքը, որպեսի քեզ մարդուն ինձ հուսահատեցնի, եւ այն բուն ճանապարից, այն մեծ ճանապարից, այն սխրանքի ճանապարից դուրս տնի, դարձնելով սովորական գոյություն, որը պարզապես աշխարհ է եկել ինչ-որ բան ապրելու, այդ ապրածն էլ այս կամ այն ձևով կամ փչացնելու կամ ստեղծելու եւ հեռանալու այս կյանքից խոտիպ է։ Եվ այդ միտքն է, որը հենց այս դադարների ժամանակ մեզ անընդհատ այցելում է, եւ մեր ցանկությունն է, որպեսզի այդ միտքը փարատելու, նաեւ իրար զորակցելու եւ միտքը փարատելու առաքելություն ունենալու, ոչ միայն ինձնից եկող, ոչ միայն պայքարի շարժման այսպես ասած առաջնորդությունից եկող, այլ միմյանց միջև, միմյանց հետ։ Շատ հարցերի պատասխաններ միգուցե մենք չունենք, բայց մի հարցի պատասխանը ունենք՝ մեր երկիրը վերականգնելն է, մեր պատիվը վերականգնելն է, սա գերագույն հարցները եւ գերագույն պատասխանները։ Միջոցներն ու հնարավորություններն են թե մեր ձեռքում են, թե մեր տիրոջ առաջնորդության մեջ են։ Առանց մարդու եւ երկնքի հանդիպման ոչ մի բան կյանքում տեղի չի ունենա, կամ կփշրվի ամեն ինչ։ Մարդը իր ջանքերով շատ բան կարող անել, բայց ի վերջո այդ օրդությունը չունենա այդ շատ բան անելը դարձնելու արդյունք։ Եվ Աստված էլ առանց մարդու ոչ մի բան չի անում, ինչպես մի առիթով ասել եմ, առանց Աստծու մարդը չի կարող, առանց մարդու Աստված չի անում։ Հետևաբար ես երկուսը իրար հետ են գործել, իմ կյանքը այդպես է, իմ մտածումները, ապրումները, զգացումները, որևէ գործ անելը այդ համադաշնության մեջ եմ փորձել, որ լինի, եւ առանց իր կամքի էլ չեմ տեսել, որ ես որևէ բանի ընդունակ եմ ընդհանրապես, եւ չեմ էլ վախեցել որևէ փորձությունից, ձախողությունից, որևէ կերպով չեմ վախեցել։ Նվազագույնը կարողացել եմ ասել, որ ես պարտվեցի, բայց փորձեցի ամբողջությամբ, բայց չփորձած արդեն վերջացած էի։ Եվ սա պետք է լինի մեր անելիքը, ոչ թե վախենալով, որ ի վերջո չես հասնելու, այլ հաստատ համոզում ունենալով, որ այդ քայլը, այդ քայլ բառն ենք անում մեր բառարանների ժամանակավորապես, այդ մեր ընթացքը, մեր ընթացքը ի վերջո հաղթանակի ընթացքը։ Հաղթանակը պետք է տեսնենք, եւ ես տեսել եմ այդ հաղթանակը, տեսնում եմ այդ հաղթանակը, եւ այդ ճանապարհը եւ այդ ժամանակը շատ էլ հեռու չի։ Երրորդը, խոսելու այն մասին, թե ինչի միջից ենք անցել, բոլորը դա տեսել են, շատ կարճ, եւ ինչ ենք անելու, որը ավելի կարեւոր է, անշուշտ չուզեի, որ
հրապարակային լիներ այս ամենը, հատկապես մեր շատ սիրելի լրատվականների լույսի ներքով, բայց այդուհանդերձ ընդհանուր գծերով կասեմ. Ուրեմն ինչ ենք անցել, անցել ենք միասին կարևոր մի շրջան, որը մենք ես վերլուծություններով, մտածումներով, ապրումներով կոչել են արթնության շրջան։ Եթե շատ իսկապես ինքնաքննադատությամբ են վերաբերվելով եմ ասում, եթե շատ առարկայորեն փորձենք ընդգծել, մինչև ասենք ապրիլի 19-ը, 20-ը, գրեթե մինչև մայիսի սկիզբները, դա ասեմ ապրիլի 18-19-ը, մեր ժողովրդի մեջ կարծես թե ամբողջությամբ սպանված լիներ հավատքի իր ապագայի նկատմամբ։ Այո, մարդիկ կային, ովքեր և մեծ մասով, ովքեր մտածում են, որ այս իրավիճակը անտանելի է և անհանդուրժելի է։ Մարդիկ, ովքեր ամենօրյա ամեն ժամի տառապանքով են ապրում, լուծումները չտեսնելով։ Մարդիկ, ովքեր անընդհատ մտածում են, թե սա ինչքան պետք է շարունակվի մեր կյանքում։ Եվ այդ ամբողջ ժամանակահատվածում մենք անընդհատ խոսել ենք անտարբերների մասին, խոսել ենք ժողովրդի տարբեր որակների մասին, բայց այդ ապրիլ 18-19-ը ընդամենը 2-3 ամիս, քանի 4 ամիս առաջ ասեմ, հանկարծ ու հանկարծ այս ողջ շրջանը դարձավ մարդկանց համար մեր ժողովրդի, չեմ ասի ամբողջ, բայց որոշակի, եթե չասեմ մեծ մասի համար, հույսի արթնացման, ճանապարհ գտնելու, կարծես այդ թմբիրից վեր կանգնելու, նվազագույնը հարցադրումներ անելու, սկսելու քննել, այս շարժման պայքարի ձևերը, ճանապարհները, լուծումները քննարկել, խոսել դրա մասին, ոմանք բարի մտքով, ոմանք չար մտքով, այդուհանդերձ այդ արթնությունը տեղի է ունեցել։ Այդ արտնությունը տեղի է ունեցել թե հարցադրումների տեսքով, թե ներգրաված լինելու տեսքով, թե մասնակցային պատասխանատվություն ստանձնելու տեսքով, հետագայում նաև թե կալանքի անցնելու տեսքով, թե վիրավորումները, բազմատեսակ ու բազմապիսի վիրավորումներ ստանալու տեսքով, թե այդ վախի մեջ անընդհատ խոսելու այդ վախի մասին խոսելու նաև, այսինքն բոլոր առումներով այս պայքարը շարժում է իր ծավալային իմաստով հասել է, մտել է մեր տները։ Եվ երեկ կամ երեկ չէ առաջի օրը Սուպաննայի բակում ես մի դրվագի հենց այսօր մեր երեխեքի ներկայությունն էլ է դրա մասին խոսում, անկախ նրանից, որ մեր ընտանիքները ներգրաված են, բայց մանկապարտեզի երեխաները, երբ փողոցով շարքով քայլում են, եւ այդ տեսանյութը հուսամ, որ կհրապարակվի, ես անպայման ամեն ինչ կանեմ, որ հրապարակվի, մասնավոր նկարողը, մարդ, որը փողոցում տեսել է, ուղղակի տեսանյութ արել, ոչ մեկ չի դասավորել, եւ երեխաները շարքով գնալուց ինչ են երկում, երկում են հայ, Հայաստան, հայրենիք ու Աստված։ Երեխեք, մանկապարտեզի երեխաները փողոցում քայլում են, սովորական գնում են իրենց միջոցառումները անելու։ Եվ սա խոսումը հենց ճիշտ դրա մասին է խոսում, այս պայքարի և շարժման էության մասին է խոսում։ Եվ ինչքան էլ տարբեր հարցախույզներ, տարբեր բովանդակային կամ տեսանելի իմաստով մեզ տվյալներ ներկայացնենք քանակական, այդուհանդերձ իրենք ցույց են տալիս մի պատկեր, որտեղ այսօր մեր բնակչության, մեր ժողովրդի շուրջ 38%-ը, շուրջ 38%-ը ներգրաված է կամ համակրում է կամ պատրաստ է այս պայքարի միջոցով իր կյանքը վերականգնել։ Սա ամենակարևոր ցուցանիշն է։ Ուրեմն մեր, այսպես ասած, արդեն պարոն Դանելյանը ասեց, այսպես ասած շարժման պայքարի այդ արթնացման փուլի
Եզրագիծը դարձավ հունիսի 12-ը։ Անկախ նրանից իշխանական մունետիկները ինչ ձևակերպումներ կտան, ինչ ստեր կպատմեն, ինչ ստախոսություններ կխոսեն, իրենց բնույթին ու բովանդակությունը շատ հարմար, այդ բախկոտների տիրույթում ինչ կխոսեն, հունիսի 12-ը մնալու են սև բիծը, որը վերջնական ուղղակի կետներ հստակորեն տեսնելու այս դահիճի և դահիճների ուղղակի թաքնված դեմքը։ Այո, մեր ուղղակիորեն ջանքերով իրենց ուզածը չեղավ, և ոչ միայն իրենց ուզածը, այլև են կողքից, տակից, վրայից, շահառուների ուզածը չեղավ, չեղավ ուղղակի։ Քաղաքական արկածախնդիրների, պատեհապաշտների, երեսպաշտների ուզածն են չեղավ։ Եթե այդ ընթացքը գնար այն սցենարով, որ իրենք ուզում էին, գնար Բախման, Արյունի և այնը, մնացած այն սցենարներ, որոնք գծել էին, շատ հեշտությամբ և դյուրությամբ իրականացնեին։ Մանրամասների մասին չասեմ։ Այսքանը բավարար է, եթե կլսեն եզրակացությունները անելու իմաստը։ Եվ մենք ուղղակի կանգնեցրել ենք թե արյունահեղությունը, որ ամենակարևորը է մեզ համար, այդ պատասխանատվությունը ստանձնելու, լայն իմաստով արյունահեղությունը, այլապես այդ ռումբերը և այլը մեր տղաները, մեր եսային մինչև այսօր իր կտրված ձեռքով այդ ամբողջ անարգանքի խորհուրդն է, խորհրդանիշն է դարձել, անպատվության, որ կարող են այդ իշխանությունը ողորացնել, հշալարը պիտի ժանգոտի, ջրցանը պիտի ծաղիկ ջրի, ռումբեր այլևս չեն լինելու, այդ ոստիկանությունը սխալը արել, որ ռումբերը գործածել, այսօր ասում եմ, ճիշտ է արել, այնչ, համեր իշխանությունը, համեր փողը, ինչ կապ ունի, թե քանի հոգի կզողմի, ինչ կապ ունի, դրանք ոստիկան կլինեն, քաղաքացիական կլինեն, կապ չունի, կարևորը իրենց արյունը և այդ արյունի վրա մեր փողը և մեր պաշտոնը։ Ընդ որում այդ փողն էլ գոյանում է մեծ մասով հենց այդ մարդկանց միջոցներից, ձեր միջոցներից, էլ մնացածի մասին չեմ ասում։ Եվ հունիս 12-ը դրա համար այդ մտորումների տեղիքն է, ինձ համար շատ կարևոր են վերլուծելը, մտորելը, խորհրդացելը, հասկանալը, թե մենք ընդհանրապես բոլոր դեպքերում, բայց ի մասնավորի այս դեպքում, որովհետև, այո, մեր հաղթանակի ճանապարհը ուղիղ է, շատ ուղիղ, բայց հասկանալի է, որ այդ թշերի միջով դիմացնեն։ Ուրեմն հունիս 12-ը ջրբաժանը մեր նոր մտքի, մտածումների, ձևակերպումների, տարբեր ուղություններով թիրախների, հասկանալու համար, թե որտեղ ենք մենք ուժեր, որտեղ ենք մենք տկար, ինչպես կարող ենք մեր ուժեր կողմերը էլ ավելի ուժեղացնել, տկար կողմերը ինչպես կարող ենք ուժեղացնել, ինչ միջոցներով, ինչ հնարավորություններով, ժողովուրդ ջան, ես զարմացած եմ ուղղակի, անկեղծ ասում եմ ձեզ, որ այս ընթացքում անկախ նորից եմ ասում, այն իշխանական ահռելի հակակարողջության, ամենակեղտոտ, ամենաստորին աստիճանի կարողջության, բոլոր ուղություններով, անխնա և հակառակ է բոլորին, այս ընթացքում այն ինչ որ մենք չենք տեսել, կամ դուք չեք տեսնում, կամ մեծ մասով չենք տեսել, այնքան հետաքրքիր գործընթացներ են զարգանում, այնքան հետաքրքիր ու շատ, այսպես ասած, ներդրումով մարդիկ են գալիս, որոնց ես չէի հետ տեսել, մարդիկ, որ չէի էլ ակնկալի, որ ես պայքարի մեջ կարող են լինել, մարդիկ, որոնք մի գուցե մեկ անգամ է հրապարակում չեն եղել, մարդիկ, որոնք
տեսել են, հասկացել են, զգացել են, թե այս մեր շարժման պայքարի էությունը ինչ է, ինչ է բերելու մեր երկրին, ինչ է սպասում այս պայքարի հաղթանակի դեպքում մեր երկրին, ինչպիսի երկիր կառուցելու տեսիք են մենք առաջադրում, զարմանալի, անկեղծ ասեմ, ես չեմ էլ ճանաչել իրենց, և այս ընթացքում են այդ մարդիկ. Շատ, ոչ թե մեկը, երկուսը, շատ, ամեն օրվա, առավոտից գիշեր, որը չափազանց անհրաժեշտ ու կարևոր է, որի արդյունքները մենք կտեսնենք, թե իրավական դաշտից մարդիկ, թե գործարար դաշտից մարդիկ, թե տարբեր շերտերից մարդիկ, Սփյուռքից, հենց այսօր առավոտյան, ինչև այստեղ գալու, մի քանի օր առաջ շատ այնպես ազդեցիկ մարդիկ, Սփյուռքից, որ չէի սպասել այդ մարդկանցից, որևէ խոսք, ոչ կուսակցական են, ոչ քաղաքական գործիչներ են, որ ասես այդպես մղված են և այլն, դե կառույցների մեջ են, բացարձակ։ Եվ մեր ճիշտ հունավորելու կազմակերպչական և ճիշտ սահմանները դնելու իմաստով, մենք շատ հետաքրքիր ու շատ շուտ են, ես կարծում եմ, կհասնենք նրան, որը կոչվում է չարիքի ոչնչացում և բարիքի հաղթանակ։ Հատուկ կերպով եմ ուզում եմ գծել մեր երիտասարդներին։ Անցյալ օրը մոտ 30 հոգեանոց խորհրդակցական հանդիպում ենք ունեցել մեր այս պայքարի մեջ գտնվող երիտասարդների հետ։ Նրանք մի մասը մեր կուսակցությունների երիտասարդական թևի ներկայացուցիչներն են եղել, մի մեծ մասը ուսանողական, ուրեմն միությունների ներկայացուցիչներն են եղել, մի բավականի մեծ մասն էլ ուղղակի պայքարի այս շարժման մեջ գտնվող երիտասարդներ։ Այդ եռանդը, որ ես տեսել եմ, և այդ պատրաստականություն շատ հաճախ մեծերից ավել են, այդ խենդ ու խելար վիճակը, որ տեսել եմ, այդ ամբողջ, վառվող, կրակ, տեսիքներ ունեցող, ձգտում ունեցող, ամեն ինչի պատրաստ, իրենց մտքերով, գաղափարներով, ես ուղղակի այլ բան չեմ տեսնում, քան մեր սահմանած ծրագրի նպատակ դիտմամբ չեմ ասում, որովհետև մեր նպատակը երկիր վերականգնելն է, այս ժամանակավոր ծրագրի մասին եմ ասում, ես այդ ծրագրի վերջնարդյունքին հասնելու, և հիմա հենց կոնկրետ հիմա երկու գործնական առաջարկ կյանում, նախ տեսնում եմ այստեղ պատանիներ, երիտասարդներ, խնդրեմ, որ անցյալ անգամ արագացությունում ցանկ ունեինք պատրաստած մոտենան մեր չանպես կտալիչում, մեր լիձյային կմոտենան, լավ։ Սվետան էլ աստեղ։ Սվետային չեմ տեսնում, ինձ իրոք եմ տեսնում։ Դուրս եկավ, Սվետային իրոք պետք կան չէ, կհրավիրեք ներս, մի օր մեկին ասեցի ձեզ ես ինչը կանչում, ասեցի ինք ինչ չի կարող կանչել, առավելագույնը կարող հրավիրեք, ներևությունը, կհրավիրեք։ Իմ իջայլից ուրիշ բան էլ պիտի ասեմ, ուրեմն այդ մտքի իմաստով, մի քիչ փոխեմ, մենք վարագավանքի տոնն էինք կազմակերպում, շատ մեծ Սուրբ Խաչի տոնն է, Վարագա Սուրբ Խաչի իջայլից, հենց այդ օրն էլ մեր պատերազմը սկսեց սեպտեմբերի 27-ին, և ես խորհուրդ եմ տեսել դրա մեջ, այն ժամանակ հենց այդ պահին աղոթք սեր ասելով, որ Տեր Աստված մեզ չամաչեցնես այս պատերազմի, որ նոր սկիզբն է,
ամբողջ աղոթքս հետ խնդրելով, ասելով, որ չամաչեցնես մեզ։ Հետո, երբ ամբողջ առավիրքը պատահեց, անցավ, մեկ տարի ողորմեց, նորից եկան Սուրբ Խաչի տոնի վարագավանքին, Վարագա Սուրբ Խաչին։ Ես այդ ամբողջ ժամանակաշրջանում հիմա էլ եմ նույն ամբողջությամբ հասկացա, որ ես սխալ հոգեվիճակում ու մտքի մեջ եմ։ Եվ ասել եմ դրա մասին, ոչ թե պետք է ես մտածեի ասելով Տեր Աստված մեզ չամաչեցնես, այլ ինքս ինձ պետք է ասեի, որ այնպես արա, որ ես քեզ չամաչեցնեմ, որ մենք քեզ չամաչեցնեմ։ Դու մեզ ամեն ինչ տվել ես, ամեն ինչ։ Մնում են մեր իրագործումները, և մեր իրագործումները պատճառը հենց Աստծուն ամաչեցնելու։ Եվ հետևաբար մեր գործը պետք է լինի իրեն չամաչեցնել առաջնորդին։ Մեր նահատակ զավակներին չամաչեցնելը, իրենց հայացքի մեջ պարզ ու վճիշտ հայացք ունենալը և կարողանալը, ինչպես ասել եմ, միշտ հայրենիք ու երազ իրենց վերադարձնել առաջնորդին։ Հիմա երբ Վարագավանքի տոնն են ընդհանրապես տեղի ունենում, մեր հոգևիս Նորայրը Խաչատրյան, որ շատ ներգրաված հրաշալի մարդ է, մեր ընկերը, խոսում էինք, արդեն անցել էր, վերլուծում էինք, ինչ ենք բաց թողել, ինչ ենք սխալ արել, ինչ ենք արել, ես ասացի Նորայր, արի ավելի շատ խոսենք այս թերացումների, սխալների մասին, ասաց չէ, սրբազան, թերացումը սխալ չի, արի մեր միտքը այսպես դասավորենք, ինչպես, արի խոսեն եղած կետերի բարելավումների մասին, ոչ թե թերացումների ու սխալների, այլ թե ինչպես բարելավում։ Շատ լավ, հիմա մենք էլ խոսենք բարելավումների մասին, մտքին ունենալու, որ սխալները թերացումները։ Սվետա ջան, դի խնդրեմ, որ այստեղ մեր շարքերին երիտասարդներ կան։ Այն արագացություն, որ արձանագրել էի, այս գեղեցկում տեսնում ենք երիտասարդներ։ Սվետան ասում է, որ կխնդրենք ձեզ, որպեսի դուրս գալուց, գնաք իրեն նախ բարև տակ, ձեր անունները ասեք, հետո էլ արձանագրեք ձեր տվյալները։ Եղավ շատ կարևոր։ Հիմիտ բոլորը չգնաք ասեք, բա մենք երիտասարդ չենք, երիտասարդ եք բոլորը։ Բայց դե մի քիչ տարիքային բաններ, ժամանակահատվածն են իմտի ունենում։ Երկրորդ, ուղղեմն, ի՞նչ է մեր նախատեսումը, երկրորդ իմաստով, մենք բոլոր տեղերում, արդեն պարոն Դանելյանը ասաց, իր պատասխանատուներով այդ կորիզները պիտի կազմենք, այլևս չպիտի լինի ցանկությունների վրա, ընկերական հարաբերություններով հարցեր լուծելու վրա, տարբեր տեղերում տարբեր ինչ-որ բաներ անելու վրա, պետք է կոնկրետ ժամով, գործողությունով, գործունեությամբ կապվածություն լինի։ Մենք համակարգով խորհուրդ ենք ստեղծել, հիմա նաև որոշակիորեն մարզային պատասխանատուների ցանկը կանենք, ամեն մարզում կիմանան, թե ով է իրենց պատասխանատուն և ով է իրենց հետ գործելու։ Տեղում էլ խնդրանքսը, որ ոչ միայն կուսակցական ակտիվի ներկայացուցիչները, այլև ընդհանրապես մեր հայրենակիցներ, քաղաքացիներ, գիտեմ, որ որոշակի դժվարություններ են դրանք հարուցում, բայց այս պահին ամեն ինչը մի կողմ պիտի լինի, ամեն բան մի կողմ պիտի լինի մեզ համար պիտի լինի հայրենիքն ու պատիվը, հետո իրար հետ կկռվենք ինչքան կուզենք, բայց հիմա, ինչպես ասում են մի մեկ այլ ժողովուրդ, ասում են հավաքենք գնենք սեղանին, հետո կբաժանենք, բայց հիմա հավաքելու ժամանակ է, բաժանելու ժամանակ է դիտա։ Պաշտոնների մասին չեմ ասում, այն օրը մեկը բան արել, միջնորդավորված մարդ է ուղարկել, որպեսզի մեկին նշանակեմ Սփյուռքի նախարար։ Խելան։ Համե։
Մենք ասում ենք չակնկալիք, իրենք ասում են երևի այդ մեկը չկա, Սփյուռքի նախարարությունը չակնկալիքների մեջ չկա։ Ուրեմն դա ինչ է ասում։ Այդ կազմակերպչական բջիջները, կորիզները, կենտրոնները պիտի ստեղծեն։ Յուրաքանչյուր մարզում, հիմա ես թիվը չեմ ուզում ասել, բայց այդուհանդերձ որոշակի խորհուրդներ պիտի լինեն, որոնք իրենք էլ իրենց հետ կապվածություն կունենան, այն ավելի մանրամասն կբացատրվի բոլոր նրանց, ովքեր որոշակի պատասխան, օրինակ Հրազդանի շրջանից կարող են 3, 4, 5 հոգի լինել, հաջորդ Չարենցավանում շրջանից նորից նույն թվով, Աբովյանում նորից նույն թվով, չորրորդը որն է այստեղ, Եղվարդում նորից նույն թվով, եւ հետո գյուղերի մեջ մարդիկ, 1 հոգի, 2 հոգի, քանի հոգի որ կան։ Սրանք ուղի եթերներ են։ Այո։ Ուրեմն ոչինչ չկա, թող իմանա։ Մենակ էստեղ այդպես լինում, մնացած տեղերում չէ։ Ուրեմն ես մեր լրագրողները շատ լավ են։ Միաց իրենց ողջում եք ծափարը դրաժանը։ Ուրեմն ինչ էի ասում, մեր այդ կազմակերպչական ամբողջ ճանապարհը պետք է անցնենք։ Ինքը դիտի դժվար ու բարդ է, բայց իրականանալի է, անիրականանալի չի, կարևոր մեր միտքը ինչ է ասում։ Եվ մեր ուղղությունը ինչ է ասում։ Եվ մենք, քանի որ գտնվում ենք այսպես բաց ռեժիմի մեջ, մենք մինչև որոշակի շրջան կիմանանք այդ մասին անպայման, նախաձեռնել ենք առաջին մեր հատկապես մարզային այսպես ներկայացուցիչների եւ այլն հանդիպում ունենալ, կասեն որներ ժամանակ կիմանան, շատ կարևոր վայրում, եւ հետո արդեն այն պլանավորումը, որ տեղի է ունեցել, այդ տեղի է ունենում, դրան կյանքի կոչեր։ Եվ սա լինելու է մեր ճանապարհը, այդ ճանապարհից նահանջ չկա, բացարձակ նահանջ չկա, նահանջ նշանակում է հայտնվել թշնամու գրկում, նահանջ նշանակում է մեր պետությունը ուղղակիորեն տեսնել վերջնական ձախողման և տապալման մեջ, նահանջ նշանակում է արտագաղթել, նահանջ նշանակում է թողնել գնալ գլուխը կախ ինչ-որ տեղում ապրել, նահանջ նշանակում է այդ անպատվության մեջ շարունակել գոյություն ունենալ, քարշ տալ, նահանջ նշանակում է երբեք ուրախություն չունենալ ներսին, նահանջ նշանակում է լքել ինչ ունես չունես, սրբավայր ունես, գերեզման ունես, ինքնություն ունես, ամեն ինչ, և չի կարող մեզ համար նահանջ ունենալ, չի կարող ունենալ, Շահան Շահումուրի պես չենք ասել նահանջ առանց երկի, մենք նահանջի ժողովուրդ ենք դարձել, ամեն ինչից նահանջել, բայց դիգա չէ մի ժամանակ, որ մենք էլ դիկանգնեցնենք այդ ընթացքը, կորուստների և նահանջների ընթացքը դիկանգնեցնենք, մեզ անընդհատ ասում ենք ուժ չունենք, ուժ չունենք, ուժ չունենք, անզոր ենք, ո՞նց ենք անզոր, ինչպես ենք անզոր, էլ չեն վերցնում մեծ պատմությունը մեր ասելու, դե որ անզոր ենք ինչպես ենք հասել այսօրվա։ Մեր փոքրիկ պատմությունը կարող ենք վերցնել, մեր ամեն օրվա պատմությունները կարող ենք վերցնել, այդ ինչպես է լինում, որ տարբեր երկրներում կարողանում ենք այդ մեր անզորությունը դարձնել ամենազորավորը, բայց մեր երկրում չէ, ինչպես է լինում, որ այսքան մեծ ներուժ ունեցող, սեր ունեցող, նվիրում ունեցող մարդիկ, անհատներ, խմբեր, համայնական իմաստով ազգ, ժողովուրդ, իր ներքին ուժականության ստեղծելու կարողության գոյություն ունի, և նաև մյուս կողմից այսքան անզորության, թշվառության պատկեր են մեզ փոխանցում։ Ինչպես է լինում, որ մենք որպես մեծ ձեռբերումներով ու ապրումներով ազգ ժողովուրդ այսպիսի ղեկավարություն ենք ունենում։ Արդեն նահանջը շատ մեծ նահանջ է, և մենք էլ տեղ չունենք հետ գնալ, ոչ էլ կորստական լինել։ Հենց այս պայքարի բովանդակությունը դրա մասն է։ Երկրորդ բանը պիտի ասեմ, որը ամենակարևորն է, ես բաժանել եմ, ասել եմ, մեր այս պայքարը, շարժումը
երեք շերտով է։ Իր էությամբ ու բովանդակությամբ նա չի կարող այլ լինել, քան հոգևոր բարոյական հիմքը։ Երկրորդ իր ազգային ազատագրական բնույթն է։ Ազգային իր արժեքները վերականգնելու իմաստով և ազատագրությունը չարիքից ազատվելու, մեր բոլոր մեղքերից ազատվելու, ազատագրվելու բոլոր իմաստները որպես մարդ ապրելու այդ կաշկանդումներից ու կապանքներից։ Եվ երրորդ իր քաղաքական լուծումներն են։ Անխուսափելի են դրանք։ Հետևաբար դա մեծ մասով քաղաքական դաշտի պատասխանատուներին է մնալու։ Մեր բոլորի զորակցությամբ ու աջակցությամբ լինելու դա։ Բայց թե լուծումի, թե խոսույթի, թե գործունեության իմաստով այդ տիրույթում է մնալու, ոչ ավելի։ Իմ առաքելությունը մեկ թիրախ է, մեկ թիրախ, այն վիշապը, Սատանան, որ նստել է մեր ջրերի վրա և այդ ջրերը խմելով ցամաքեցնում է մեր կյանքի աղբյուրը, մեր կյանքը ընդհանրապես։ Այո, սա չարի դեմ պայքարը, հանուն բարու հաղթանակի։ Սա ոչ միայն ստի դեմ պայքարը, այլ մարմնացած ների դեմ պայքարը, մարմնացած իր բոլոր գործողություններով հանդերձ, իր աստղագուշակների, գուշակների, թուխտուգիրանողների տուն հրավիրելով հանդերձ, իր սատանայական բոլոր գործողություններով հանդերձ, այն, որ ամբողջ մեր կյանքում տեսնում ենք հղի կնոջ սպանելով հանդերձ, ազատ գյուղում տասնյակներով, տասնյակով, 15 հոգի մեր երիտասարդ զինվորներին, մեր հերոս տվերքին այրելով հանդերձ, որտեղ որ այս մարդիկ գնացել են, դրան հետևել է աղետը, ուր որ մտել են, մարդկանց հետ խոսել են, հետևել է աղետը, որոշները արձանագրված տեսանելի, որոշները անտեսանելի։ Մենք այլ տեղեկություններ են ունենք, որի մասին ժամանակ ընթացքում ես կասեմ ձեզ, թե ինչպիսի աղետ է գործում զուտ ձայնը լսելով ես մարդում, չի կարող ուրիշ ձև ունենք, կառուցվածք են, չեմ ասում, դե ոչ մարդու, ոչ տղամարդու կառուցվածք կա, սկսած երեսից, վերջացրած ատլետիկ կազմվածքը, չի կարող դա նորմալ լինել։ Եվ այո, հեքիաթի մեջ կախարդը ցախավելով է գորգով է ճամփորդում, իրականության մեջ հեծանելով է ճամփորդում։ Հիմա հեծանելով է կախարդում, հիմա անգել է գյուղ-գյուղ ման է գալիս։ Հա ցախավելները գողացել են, դրա համար է ծանրով ճամփորդ։ 60,000? 60,000 է պարոն Դանիելյան, ասենք 60,000 ցախավել է անհայտացել, երևի վերցրել են, որ չճամփորդի օդերը։ Հեծանիվն է մնացել, կեցս է հեծանիվը ասում։ Աշխարհը բախվում են իրար, մեր թշնամի պետությունները ամեն օր մի լուծում են գտնում իրենց կյանքի զարգացման, մեզ վրա ճնշում բանեցնել իմաստով։ Սա և սրանք, եթե չարիք չեն, բա ինչ են, քննարկում են կամ սխրանք են համարում հայոց պատմությունը հակադրելու Հայաստանի պատմության։ Այն մարդիկ դնում են Չինաստան, չգիտեմ որտեղ, աշխարհի որ անկյունում, ինչ համաձայնագրեր են ստորագրում, ինչ անվտանգային խնդիրներ են լուծում, սրանք ինչ են անում։ Զբաղված են մարդկանց ռեպրեսիաների ենթարկելով, մեր ինքնության մասին խոսելով, եկեղեցին անարգելով, քամարական վերաբերմունք ունենալով, բոլոր են արժանապատիվ մարդկանց ու քաղաքացիներ նկատմամբ, որոնք ուզում են, որ իրենց կյանքը պատվով լինի։ Երկրորդ, մեզ անընդհատ ասում են, որ մենք ծրագրի մասին խոսենք, ծրագրի, այո, մեր ծրագրի շատ պարզ է, շատ պարզ է մեր ծրագիր, ժողովուրդ, երեք կետից բաղկացած այս փոփոխության շրջանի մասին եմ խոսում։
ծրագիր է ծրագիր, շատ պարզ, հասանելի և տեսանելի, օրակարգը։ Մենք խոսել ենք հաշկության մասը, այո պետք է ձևավորվի հաշկության կառավարությունը, անխուսափելի է դա, մեր երկիրը չի դիմանում այս թշնամանքին ու ատելությանը, մենք ուղղակի չենք կարող ապրել։ Այդ էլ չարիքի գործիքներից մեկը սերմերը ներդնելու մարդկանց բաժանելու չէ, Սուրգիրն ասում է, իր մեջ պառակտված թակավորությունը չի կարող երկար ապրել, սատանայից է դա։ Ուղղակիորեն ասում է, սատանայից է իր մեջ պառակտված թակավորությունը։ Հետևաբար մեր նպատակը ծրագիրը այդ հաշտության օրակարգն է, լայն իմաստով վերստին եմ կրկնում, ոչ առանց արդարադատության, արդարության և ճշմարտության։ Չի կարող լինել հաշտություն առանց արդարության և ճշմարտության։ Չի կարող։ Եվ երկրորդը, դա ներքին կյանքը, երկրորդը, աշխարհի հետ հարաբերությունը, ոչ այսպես ցակուցրի, պատահական, մի տեղ լավը, մի տեղ վատը, մի օր մի բան, հաջորդ օր մի բան, կամ նույն օրվա մեջ երկու տարբեր բան է։ Վերացնելու մեր կյանքից աշխարհի հետ հարաբերվելը հակամենենք հավակականության։ Հակառակը փորձել էլ ավելի ջանք դնել նոր բարեկամներ, նոր դաշնակիցներ գտնելու, ներգրավելու մեր կյանքը, վստահելի ընկեր դառնալու, գործընկեր դառնալու։ Եվ այդ ճանապարհով փորձել գոնե կանգնեցնել այսօրվա կորուստների ընթացքը, որոնք շարունակական են։ Եվ երրորդը, այո, առանց հավակնությունների այդ կառավարությունը պետք է պատրաստի, և բայց մեծ նախապատրաստական աշխատանք անելու, քաղաքական դաշտը կարգավորելու, ովքեր չեն ընդունել այդ օրենքներն ու կանոնները դուրս կմնան ընդհանրապես, քաղաքական դաշտը կոնսոլիդացնելով, կանոնավորելով, խելքի բերելով, ցույց տալու, որ այո, ես օրենքով հավատում եմ, ոչ թե հավատում եմ, դա հիմա բառերն եմ սովոր, քաղաքագիտական պարզ ճշմարտությունը, պետությունը, պետականությունը առանց կուսակցական համակարգի գործողությունների, քաղաքական կուսակցությունների գործունեության չի կարող կայացած լինել։ Մենք հավանենք, չհավանենք, դա բոլոր աշխարհի, բոլոր երկրներում նույնն է, անկախ նրանից մենք ինչ ենք հավանում, ինչ չենք հավանում, ի վերջո, երկիրը առաջնորդում է գաղափարներով, տեսիլքներով, ծրագրերով, ոչ այսպես օդի մեջ, ոչ այսպես ասելու, որ մենք ունենալու ենք անջատում հանրապետության ծրագիր Արցախի ինքնորոշման համար, ունենալու ենք Շուշիի հադրութի դեօկուպացիա, գնալ լրիվ հակառակ բաներ տանել, ոչ միայն հակառակ, այլ բառը չեմ գտնում ասելու մեջ, դիտմամբ ուրիշ բան ասել, խոսել տարբեր ծրագրերի գաղափարների մասին, գնալ լրիվ ուրիշ բան ասել, դիտմամբ։ Եվ այո, պետությունը կառուցում է հենց այդպես, հիմնական իմաստով, հետևաբար այդ քաղաքական դաշտը շատ կարգավորվի, խայտաբղեր, նույն գաղափարով հազարատ կուսակցություն, նույն գաղափարաբանության տասնյակ կազմակերպություններ, ինչի համար են ես բոլորը։ Ես ամբողջական հարգանքով եմ ասում, բայց չի նպաստում, չէ մեր կյանքի պետականության կառուցման շինարարության գործը։ Հետևաբար այդ կառավարության անելիքը երրորդ, պետք է լինի այս ամբողջ ընթացքը անցնելով առանց որևէ հավակնության մասնակցելու առաջիկա ընտրություններին, այլ լինելու երաշխավորը արդար թափանցիկ ազատ ընտրություններ վրա և գիծը քաշելու ամբողջության և նոր կյանքի սկիզբը դնելու մեր պետականության պատմության մեջ։ Սա պետք է լինի բոլորիս ջանքը, տուն կառուցելու բոլորիս ներգրավվածությունը, պատասխանատվությունը, ամեն մարդ իզգա, որ ինքն է պատասխանատու, նաև և հատկապես, որ ինքը բերման ենթարկվելու պարզապես մի գոյություն չի,
կամ այս կամ այն ձևով շարժվելու գործում, չի, այլ ինքը մասնակիցը պետություն կառուցելու գործում։ Իսկ այն մնացած մանրամասնությունը, անվտանգային խնդիրները ամենաառաջին հերթին, եւ դրանք պարունակում են թե պետության կյանքի ֆիզիկական գոյության անվտանգությունը, շատ հեշտ է դրանք իրականացնել ժողովուրդը, շատ հեշտ է, դա պահանջում է ջանք, հմտություն, կարողություն, ներգրավվածություն եւ անմնացորդ աշխատանք։ Ուրիշ բան չի պահանջում ֆիզիկական անվտանգության խնդիրները, բարենային անվտանգության խնդիրները, հոգևոր անվտանգության խնդիրները, մարդկանց պաշտպանվածության խնդիրները, այս ամբողջ տեխնոլոգիական, տեղեկատվական, տեխնոլոգիական դաշտում լրիվ անպաշտպան գտնվելու, ընտանիքդ են մտնում, տունդ են մտնում, ամեն իմաստով դու չուզես էլ ինքը մտնում է տունը, չուզես էլ, այդ ինֆորմացիան, տեղեկատվությունը գալիս է քեզ անկախ քո ցանկությունից, մարդը պաշտպանված լինի բոլոր առումներով, որպեսզի կարողանա խաղաղ մտքով արարել, ստեղծագործել։ Մյուս մանրամասները չեմ ասում, մենք կհրապարակենք բոլոր թեզիսները, բոլոր գաղափարները, ուղղակիորեն այլևս ոչ ոք չարտի, բա հետո ինչ է, հետո դա է լինելու, հետո լինելու է հոգևոր Հայաստանի հաղթանակը, այս թանձա Հայաստանի դեմ։ Այս կարով ապատեմ, եթե հարցերս լույսերս կխնդրեմ անջատը գիրը, եթե կարելի է լույսերը անջատը, ջահերը չէ, լուսավձակները։ Հարցումներ։ Այո, մեր արցախցիների խնդիրները, ինձ անցյալ օրը մեր սիրելի ներկայացուցիչները Արցախի մի ամբողջական փաթեթ են տվել, միայն կարդալը դա ուղղակի անհավատալի է, միայն դա կարդալը, էլ չեմ ասում այն բուն արդեն մարդկանց ֆիզիկական կյանքում տեղի ունեցող իրադարձություններ ու խնդիրներ, որոնք այդտեղ արձանագրված են զուտ գրավոր, բա իրականում ինչ է տեղի ունենում, վստահ որ մարդիկ փորձել են ամփոփելով արձանագրել անձնական տվյալները, դեպքերը, իրադարձությունները, խնդիրները ամբողջությամբ, սկսած հենց անձնագրի հարցից մինչև ամենա տարբեր սոցիալական հարցերը, սկսած հոգեբանական ընդունելությունից մինչև պարզ կենցաղային հարցերը, մենք այսպիսի երկիր չենք ուզում ունենալ, պետք է դառնանք մենք բոլորի տունը, մարդը պետք է ձգտի ուղղակիորեն ժամ առաջ գտնվելու ապրելու մեր այրենիքում, իր համար պետք է օդի ու ջրի պես լինի, դա խեղտվի այդ պակասից ուղղակի, որ չի գտնվում այստեղ։ Եվ այդպիսին պիտի դառնանք մենք, էլ եմ ասում, 24 ժամ աշխատելով, նույնիսկ անցյալ օր ասում էի, ոչ թե օրը պիտի մեզ համար լինի 24 ժամ, այլ պիտի լինի 48 ժամ, մենք տարին պիտի ունենանք ոչ թե 365 օր, այլ 750 օր, մեր տարին այդպես պիտի լինի, մեր նոր տարին 750 օր հետո պիտի լինի, ոչ թե 365 օր հետո, այդ կտրվածքով, այդ ծավալով պիտի աշխատեք, ամբողջը, այն պարապ մարդիկ, փողոցներում եւ այլն, բոլորը պիտի լծվեն այդ գործին, ամեն մեկ իր խնդիրն ունի, իր պատճառաբանությունը, բացատրությունը, այո դրանք լինում են, որովհետեւ պետությունը ծրագիր, օրակարգ ու նպատակ չունի, մարդը դրա համար էլ ինքը իր պատճառաբանություններով ապրում, իսկ եթե մթնոլորտը ստեղծեցիր, հնարավորությունը, օրակարգը, գնալու ճանապարհը, նպատակը դրեցի, վստահաբար բոլորը ներգրավելու են, շատ վստահաբար։ Այսքանով ամփոփ եմ, եւ մի բան եմ խնդրում, որ դարձրել եք դուք, ես մի քանի արդով ասում եմ, այս պայքարը ինձ համար ոչ թե անձնական խնդիրներ լուծելու պայքարը, բայց անձնական պայքարը,
Անձնականը այն չքնած գիշերների համար, այն տարապանքի համար, այս մամիկի մեր, դիկին քնարիկ մայրիկի տարապանքի համար, այն երեխեքի ուղակի օրեն անհասկանալի ապագայի համար, ներկայի համար, էլ ուր մնաց ապագա, այն կորուսների համար, որ մենք ունեցել ենք, այն մեր ընկերների ու զավակների, հայրերի, եղբայրների համար, որոնք ընդամենը մի քանի տարի կամ մի քանի ամիս առաջ մեզ հետ էին, որոնց գնում ենք այցելելու շիրիմներին ու չենք իմանում որտեղ նայեն, որ այդ ապրումները ու զգացումները հետ չգա, այդպիսով անձնական, եւ ոչ մի շահ չկա մեջը, ոչ մի, բացի հայրենիք պատիվ ունենալը, եւ իմ հորդորն ու խնդրանքն է եղել բոլորին, որ բոլորը այս պայքարը դարձնեն անձնական, ինչպես գործ փնտրելն է, ինչպես աշխատելն է, ինչպես հաց ուտելն է, ինչպես դպրոց գնալն է, ինչպես բարև տալն է միմյանց, այդպիսի անձնական դառնա, ոչ թե որևէ կերպով մաս դառնա, այլ իրենը լինի, ինքնը, իրնը, էյության, բովանդակության, մարմնով, ամեն ինչով, ինձ համար այդպես են, եւ վստահ եմ, որ ձեզ համար էլ այդպես, եւ եվ մենք, ես անձնապես ոչ մի կասկած չունեմ, այո, ճանապարհները տարբեր են ու դժվար են, բայց անլուծելի չեն, չկա մի բան աշխարհում, որ անլուծելի լինի, եւ Սուրբ Գիրքը մեզ փոխանցում է ասելով, եթե Աստված մեր կողմն է, ով կարող է լինել մեզ հակառակ, ոչ մի բան չի կարող լինել, ոչ մի բան, ոչ հուր, ոչ սուր, ոչ ջուր, ոչ կրակ, ոչ երկինք, ոչ երկիր, ոչ ոչ իշխանություն, ոչ մի բան, չկա մի բան, որ հետ կպահի մարդու, չկա, եւ հետեւաբար ես վերջին ասածից վրա ամփոփեմ, եթե հարցեր ունեք շատ սիրով, անձնականացրեք ձեզ համար, ժողովուրդ ջան, մարդիկ կան, որոնց համար շաբաթ կիրակի արցակուրտային վիճակը մեր պայքարը, դա էլ է լավ, բան չեմ ասում, էլի անձնական է, որովհետև արցակուրտ գնալն էլ անձնականին է, անձնական չէ, ուրեմն դա է, բայց ուզում եմ ասել, որ մեր ոչ թե մտքերի բա ինչ կլինի, մի առիթով եմ ասել, մի մտածեք հնարավոր է թե չէ, մտածեք անհրաժեշտ է թե ոչ, հնարավոր է կամ ոչը, այդ հավիտենական հարցը, կարող է չգտնես էլ լուծումը, բայց անհրաժեշտ է թե ոչ, այդ դրա լուծումը կգտնես, եթե անհրաժեշտ է, ուրեմն անհրաժեշտ է, ուրեմն անելիք ունենք, ուրեմն հնարավոր լինելու տարբերակը կարող ես գտնել, եթե անհրաժեշտ չի, դրա մասին մտածելու խնդիր է, չկա այլ, հետևաբար մեր հարցադրումը մեր մտքի մեջ պիտի լինի, դա կլինի թե չի լինի, ինձ գալիս հարցում եմ, կլինի չէ, ես կլինի թե չի լինի, ինչ չեմ պատասխանել, դա ինձ համար լուծված հարց է, այլ հարցնելու եմ, հարցնում եմ մարդուն, ասում դու կարծում ես, որ անհրաժեշտ է լինի, թե ոչ, եթե անհրաժեշտ է քեզ համար, ուրեմն լինելու ճանապարհը կլինի, եթե անհրաժեշտ չի, խոսել թեմա չկա, այսքանը